Հարգելի գործընկերներ, ես քանի որ ուր պատորը մասնակցել եմ հարց ու պատասխանին, արդարադարձության փոխնախարից կխնդրեի, որ ամփոփիչ ելույթում դուք ավելի մանրակրկիտ երկու դրվագի վրա շեշտադրում կատարեիք, մեկը ինչու 2007 թվականին այն ու ամենայնիվ փոխվեց 2007-ին, այսինքն կենտրոնացավ այդ ծառայությունը մեկ, և երկրորդ, արդյոք կառավարության նիստում կամ նախարարական կոմիտեյում որևէ այլ կարծիք իոքուտ այս օրենքի հնչել է թե չէ, որտեղ երկու գեր պարզավոր ոստիկանությունը անպայման կոմ կլներ, և երրորդ դրվակը, դուք ասեցիք, որ հակակոռուպցիոն կամ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ստեղծվելու, և այլը, որից բխելու է, որ քնչական տարբեր մարմինների տալու են նաև կամ ենթադրվում է, որ պետք է տան։ Մի հատ այս ամբողջությունը ներկայացրեք, հասկանանք, թե կառավարության ծրագիրն իրականացնող միջոցառումների ցանկում, չէ՞, տենց բան կա, չէ՞, կառավարության ծրագիրն ապահովող միջոցառումների ցանկ տարեկան, այդ ցանկում ներառված են, այն ինչի մասին դուք ասում եք, կապված հակակոռուպցիոն հանձնաժողովի, այլ քնչական մարմիներին տրվելիք, այսինքն սա դուրս է գալիս, որ դաշտը ազատականացվում է, և դրանից բխող արդյոք հատուկ ծառայության ինստիտուտի դերակատարությունը ոնց ենք մենք հասկանում, չնայած մյուսներն էլ կարող ենք ասել, որ այդ ծառայությունները հատուկ են, հասկանանք, տեսնենք այդտեղ ինչն է խնդիր, և մյուսը ընդհանրապես, եթե մենք օրենքով գրենք, ասենք, թե որպեսզի ԱԱՑ-ն, այն ինչ որ ասում եք շաբաթ կիրակի օրենի կամ գրագրություն կա, ինքը հստակ ռեսուրս դրվի, շաբաթ կլնի, կիրակի կլնի, գիշեր կլնի, այդ ամեն ինչը պետք է չի անելու ԱԱՑ-ը, ինչն է խնդիրը, այսինքն մի հատ հասկանանք, եթե այդ ամբողջական ամբողջը հասկանանք, ուրեմն նոր սրանից եզրակացություն կանենք, թե որ ուղղությամբ են գնում այսքան։